Ֆրանսիայի ոստիկանությունը ձերբակալել է ևս մեկ մարդու մայրաքաղաքի Իլ-դը-Ֆրանսի տարածաշրջանում ուսուցչի սպանության գործով։ Երեկ այդ մասին հայտնել է դատական մարմինների մի աղբյուր։ Նրա տեղեկատվությամբ խոսքը վերաբերում է մի կնոջ, որ Նիվելինի դեպարտամենտում հարձակում կատարողի շրջապատից է։ Նա կալանավորված է։ Ձերբակալված կինը դարձել է հոկտեմբերի 16-ին կատարված ահաբեկչական գործողության հանգամանքների հետաքննության 11-րդ ֆիգուրանտը։ Հոկտեմբերի 17-ի երեկոյան ոստիկանները ձերբակալել են Պանտեն քաղաքի իսլամական քարոզչին։ Տեղեկատվությունն այն մասին, թե հատկապես ինչ կապեր է նա ունեցել մարդասպանի հետ, չեն հայտնում։ Մինչ այդ երկրի հակաահաբեկչական դատախազության ղեկավար Ժան-Ֆրանսուա Ռիկարը հայտնել է, որ կալանքի տակ է գտնվում 9 մարդ։ Նրա խոսքով ձերբակալվածներից մեկի խորթ քույրը, որին ներկայումս դատարանը որոնում է ահաբեկչական հանցագործությունների համար, 2014 թվականին հարել է իսլամական պետություն ահաբեկչական խմբավորմանը։ Երկու հոգի իրենք են դիմել կոմիսարիատ, որպիսի հայտնեն, որ վերջերս շփումներ են ունեցել կասկածյալի հետ, հավելել է դատախազը։ Հոկտեմբերի 16-ի երեկոյան Կանֆլանդ Սենտ Օնորին քաղաքում դպրոցի մոտ հարցակում է կատարվել ուսուցչի վրա, որտեղ նա պատմություններ դասավանդում։ Հարցակվողը սպանել և կտրել է նրա կոկորդը։ Չեչեն չարագործը փորձել է սպառնալ պատահարի վայր ժամանած ոստիկաններին, բայց գնդակահարվել է։